Արթուր Սարգսիսի Սարգսյան, գնդապետ, Պաշտպանության բանակի հրամանատարի տեղակալ։ Ծնվել է 1975 թվականին Արմավիրի մարզի Վաղարշապատ քաղաքում։ 23 տարի ծառայել է հայրենիքին, զբաղեցրել հրամանատարական տարբեր պաշտոններ։ Հոկտեմբերի 4-ին Շուշիում ծանր վիրավորում է ստացել, բայց չի լքել շարքերը։ Ընկել է հանուն հայրենիքի հոկտեմբերի 25-ին Մարտունու հրամանատարական կետում։ Հետմահու պարգևատրվել է մարտական խաչ առաջին աստիճանի իշխան շանով։